ես ցավում եմ, որ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում, որը պետք է զբաղվի Հայաստանի Հանրապետության համար կարևորագույն օրենսդրական նախագծերի քննարկման հարցերով, տեղեն ունենում նման միջադեպեր։ Դեռ ավելին, շատ ավելի ցավալի է, որ նման միջադեպեր են տեղի ունենում այն ժամանակ, երբ քննարկվում է անձի պատիվը եւ արժանապատվությունը պաշտպանելու հետ կապված առավել արդյունավետ օրենսդրական նախաձեռնություններ քննարկելու հարցը։ Եթե դատական իշխանության ներկայությունները դեռ այստեղ են, խնդրում եմ մոտենալ։ Ցավում եմ նաեւ, որ մենք շատ դեպքերում չենք կարողանում զսպել մեր էմոցիաները, եւ ցավում եմ, որ սա հանդիսանում է ինչ որ առումով օրինակ մեր քաղաքացիների վարկագծի դրսևորման համար։ Սա անթույլատրելի է պարզապես։ Մենք մշտապես արդարացել ենք այս խնդրին։ Հանձնաժողովում բացառվում է, որույցը մեկի կողմից, մյուսին կամ նիստին մասնակիցներից որույցը մեկի նկատմամբ անարգալից վերաբերմունքը։ Ցավում եմ նաև, որ որույցը այլ լիազորություն, քան նիստը ընդհատելը եւ այս հարցը փորձել ինչ որ այլ եղանակով հարթելը չունենք։ Ցավում եմ նաև, որ իմ հորդորս ընկերական օրինակ դիմակ գրելու եւս չի լսվում։ Ցավում եմ նաև նրա համար, որ այն ինչը մենք համարում ենք նվաճում, այսինքն մեկ սեղանի շուրջ օրենսդրի գործադիր եւ դատական իշխանության ներկայացուցիչների միաժամանակ առկայությունը չի դիտարկվում որպես արդյունք մեր համագործակցության։ Ցավում եմ նաև, որ այստեղ կարող են ոչ պատե արտահայտություններ հնչեն մեկս մյուսի նկատմամբ։ Հարգանքը իշխանության տարբեր ճյուղերի միջև, հարգանքը անձի նկատմամբ, անձի արժանապատվությունը ամենաբարձր արժեքներից մեկն է։ Անընդունելի է այս միջադեպը, եւ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ներողություն եմ խնդրում հանձնաժողովում տեղի ունեցած միջադեպի հետ կապված։ Եթե ուզում եք ձեր տեսակետը հիմնավորեք, լավագույն տարբերակը բերված փաստարկներին ներկայացնել հակապաստարկներ։ Եվս մեկ անգամ պետք է նշեմ, որ այո, մենք շարունակելու ենք այս ձևաչափը, եւ նիստին հրավիրվելու են դատական իշխանության ներկայացուցիչները մեկ եւ գործադիրի եւ օրենսդրի հետ, մեր գործընկերների հետ մենք քննարկելու ենք նախագծերը, որովհետեւ մի բան է օրենսդրական նախագիծ ընդունելը, մյուս բանը այդ նախագիծը կյանքում կենսագործելը։ Եթե մենք ընդունելու ենք նախագծեր, որոնք ստեղծելու են ավելի մեծ խնդիրներ, չենք լսելու իրավական իրարին, մենք ունենալու ենք մշտապես խնդիրներ։ Մենք ունենալու ենք այն վիճակը, որը ի վերջո հանգեցրեց հեղափոխության։ Եվ մենք պետք է հստակ հասկանանք, որ այսօր մենք ստեղծում ենք օրենսդրություն ոչ թե այսօրվա համար, ոչ թե պարոն Բաղդասարյանի համար կամ պարոն Պետրոսյանի կամ պարոն Վարդյանի կամ Դավթյանի համար, այլ մենք ստեղծում ենք օրենսդրություն, որը կիրառվելու է տասնյակ տարիներ։ Այս ձևաչափը, այս մոտեցումները անընդունելի են։ Ես եւս մեկ անգամ հայցում եմ բոլորիդ ներողամտությունը եւ առաջարկում եմ վերադառնալ հարցի քննարկմանը։